Արսում կանգնած էի, հեռախոս հազանգ ստացվեց, զանգեցին, թե Գարնջան, երեխեն կբերեք Երևան, ուրախացա։ Տիկին Գարունը թոռան մասին է պատմում, 2 տարեկան փոքրիկ Նիծնե ոտք չուներ, հրաչի բուժման համար ընտանիքը միջոցների կարիք ուներ։ Այդ մասին Գորիսի երիտասարդ լրագրողների շարավիղ ակումբը տեսանյութ էր պատրաստել, արձագանքը երկար սպասեցնել չտվեց։ Կանադացի բարերար Ռուսանդ Վարդանյանը կարճ ժամանակամիջոցում կապ հաստատեց ընտանիքի հետ և հոգաց փոքրիկ հրաչի բուժման ծախսերը։ Նորմալ քայլում է, տարի մի անգամ էլի կտանեմ երեխո պրոտեզավորը կփոխեք, լրիվ, նորմալ երեխեն կքայլի, ոչ մի խնդիր չկա երեխու մոտ։ Փոքրիկի տատը պատմում է, որ սկզբնական շրջանում անհանգստանում էին, թե ինչպիսին կլինի արդյունքը, հիմա ուրախ են, որ ամեն ինչ կարգավորվել է։ Մեկ-մեկ որ հանում եմ, քնացնում, ասում է, տատ ջան, ասում է, կոշիս, կոշիս սուրա, երեխեն ուզում է, որ քայլի։ Փոքրիկ հրաչի անհանգիստ վիճակը ևս կայունացել է։ Տիկին Գարունը պատմում է, որ ամիսներ առաջ շատ նյարդային էր, ուզում էր քայլել, չէր կարողանում, հիմա կենսուրախ է, ազատ կարողանում է տեղաշարժվել։